Չնայած Ղարաբաղում հաղթանակի մասին Ալիևի հայտարարություններին, Բաքվում բավականին տարօրինակ իրավիճակ է ստեղծվել։ Ալիևը կոռուպցիայի մեջ մեղադրել է պետական կորպորացիաների ղեկավարներին։ Այն բանից հետո, երբ Ալիևը քննադատել է նրանց, որ ձգտում են Շուշի խցկվել իրենց բիզնեսով, Մեջլիսի պատգամավորներից մեկը հայտարարել է, որ նրանք այնքան են գիրացել, որ տարվել են պետական հեղաշրջման ցանկությամբ։ Ինչից են դժգոհ օլիգարխները։ Հաղթանակի համար ծախսված փողը պետք է վերադարձնել։ Դատելով սոցցանցերի արձագանքներից պետությունը փող չի գտնում ազատագրված տարածքների վերակառուցման համար, որ իրենցից պարտադրաբար պահումներ են արվում վերականգնման հիմնադրամների համար։ Երևում է օլիգարխներին նույնպես որոշել են սեղմել։ Այդ տարածքներում աղմուկն ավելի շատ է, քան մասշտաբային գործերը։ Դա չեն կարող նկատել ադրբեջանական հանրությունում, եւ արդեն հարցեր են հնչում. ինչու չեն մարդկանց թույլատրում վերաբնակվել Շուշիում ու մյուս շրջաններում։ Ինչու կյանքը ադրբեջանում չի լավացել այն բանից հետո, երբ վերադարձրել են Ղարաբաղը։ Վերջին իրադարձությունների ֆոնին հատկանշական է Իլհամ Ալիևի քրոջ Սևիլ Ալիևայի հայտարարությունը։ Հրաժարական է տվել 2006 թվականից Space հեռուստաալիքի գլխավոր խմբագիր, հայտնի կինովավերագիր Վագիվ Մուստաֆաևը։ Սևիլ Հեյդարովնան ասել է, որ ինքը բնակվում է արտերկրում եւ ափսոսում է, որ իր հոր մասին Մուստաֆաևի «Գալիս եմ մարդկանց փրկեմ» ֆիլմը ադրբեջանցի պաշտոնյաները խոտանել են։ Նա ասել է, որ երիտասարդները պետք է դիտեն այդ ֆիլմը, որպեսզի պատկերացնեն, թե ինչպիսին էր անկախ Ադրբեջան ստեղծած այդ մարդը։ Ֆիլմում խոսվում է Հեյդար Ալիևի թուլությունների մասին, իսկ նրա գլխավոր թույլ տեղը միշտ եղել է որդին՝ Իլհամը, որը պարբերաբար հայտնվում էր սկանդալների մեջ իր շվայտ ապրելակերպով։ Հեյդարը հանձնեց Ղարաբաղը, բայց փրկեց Ադրբեջանը։ Իլհամը վերցրեց Ղարաբաղը, բայց հանձնեց Ադրբեջանը։ Սևիլը դժգոհ է, որ հոր պաշտամունքը փոխարինվում է եղբոր պաշտամունքով։ Նրա հայտարարության տակ օկտատերերը գրում են. «Ստիպեք ձեր եղբորը հրաժարական տա, ժողովուրդը ձեզ հուշարձան կկանգնեցնի, ժողովուրդը ձեզ սիրում է, եկեք Ադրբեջանում բնակվեք, դրանից հետո բոլոր անարժանները կփախչեն Ադրբեջանից»։ Ղարաբաղյան պատերազմի իրողությունները Ադրբեջանում տրանսֆորմացիաների խթան են դարձել։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտը փետրվարի 5-ին այցելել էր Հայաստանի պաշտպանության նախարարություն եւ հանդիպել նախարար Վաղարշակ Հարությունյանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ռեգիոնալ իրողությունները, որ ստեղծվել են Արցախի դեմ թուրք-ահաբեկչական պատերազմի հետևանքով։ Պաշտպանության բնագավառում երկկողմ համագործակցության մասին խոսելիս դեսպանը տեղեկացրել է համագործակցության բազմակողմանի զարգացման ուղղված մի շարք ծրագրերի առաջարկների մասին, որն ընդունվել է պաշտպանության նախարարի կողմից։ Ասված է դեսպան Լակոտի հետ նախարար Հարությունյանի ունեցած զրույցի մասին պաշտոնական հաղորդագրության մեջ։ Ինչ է առաջարկում Ֆրանսիան Հայաստանին պաշտպանական բնագավառում գործակցությունը խորացնելու համար։ Այդ առաջարկը ենթադրում է ռազմատեխնիկական բովանդակություն, թե այլ բնույթի, որն ավելի շատ կարող է պարունակել տեսական բովանդակություն։ Արցախի դեմ ահաբեկչական պատերազմից հետո Հայաստանի անվտանգային համակարգը գրեթե կազմալուծված է։ Համենայն դեպս այդ համակարգը ունի լրջագույն վերակառուցման եւ նաեւ վերափոխման անհրաժեշտություն։ Մյուս կողմից, սակայն, այստեղ առկա է լրջագույն դիլեմմա։ Բանն այն է, որ հայկական անվտանգային համակարգի, ասել է, թե նաև դրա առանցքում հայկական զինուժի վերափոխումը ենթադրում է ժամանակակից անվտանգային տեխնոլոգիաների և կառավարման համակարգերի ներդրում։ Իսկ այդտեղ առաջատարը Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգն է, որի անդամ է նաև Ֆրանսիան։ Մինչդեռ պատերազմից հետո հայկական անվտանգությունը հայտնվել է Ռուսաստանի խնամքի ներքո։ Մոսկվան հազիվ թե սիրահոժար ընդունի միտքը, որ պետք է ապահովի Հայաստանի ու Արցախի անվտանգությունը։ Իսկ Հայաստանն այդ ընթացքում իր զինուժը վերափոխի և արդիականացնի Հյուսիսատլանտյան գործընկերների հետ սերտ աշխատանքով։ Մյուս կողմից ակնհայտ է, որ ռուսական մոդելով ու համակարգով հայկական զինուժը չի կարողանալու հասնել անվտանգային այն չափանիշերին ու պահանջներին, որ բխում են ժամանակակից պատերազմի տեխնոլոգիական հագեցվածությունից և մեթոդաբանությունից, որքանով է Հայաստանն ունակ լինելու ճկուն մանևրել և արդյունավետ հանգուցալուծել դիլեմման։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է քաղաքացու որոշում կուսակցության քարտուղար Սուրեն Սահակյանը։ Պարոն Սահակյան, արտահերթ խորհրդարանական ընտրությունների շուրջ քննարկումները շարունակվում են։ Տեսակետ կա, որ պայքարը հիմնականում լինելու է Փաշինյանի և Քոչարյանի միջև։ Ինչպես է գնահատում ստեղծված իրավիճակը։ Իհարկե, նշված երկու կողմերին շահեկան կլինի, եթե ընտրությունը նրանց միջև լինի։ Սև սպիտակը, միմյանց դավաճան ու հերոս հրճակելը ամբովանդակ ելույթ է, որ նրանց մոտ ամենալավն է ստացվում։ Հույս ունեմ, հանրությունը դա այլևս չի հանդուրժի։ Մենք մեր կողմից հնարավորինս կանենք, որ այդ կեղծ ընտրությունն այլընտրանք ունենա։
Ինչպես է գնահատում Սյունիքի մարզում ստեղծված իրավիճակը։ Մասնավորապես տեսնում ենք, թե ինչպես են ներքին խնձորեսկում ադրբեջանցիները վրաններ տեղադրում եւ սպասում, որ հայկական կողմն ազատի այդ տեղանքը։ Հատկանշական է, որ մեր կողմից որևէ պաշտոնական մեկնաբանություն չկա։ Ես զարմանում եմ, թե ինչքան կարելի է նույն թեման ծամծմել։ Սրա մասին ով չի ալարել խոսել են։ Հարցը քննարկվել է տարբեր դիտանկյուններից։ Պատերազմում պարտությունը հանգեցրել է քարտեզի գույների փոփոխության։ Նախկինում անվտանգ թվացող հատվածները հիմա վտանգավոր են դարձել։ Եթե առաջիկայում նոր պատերազմ չլինի, մենք պետք է պատրաստվենք ապրել այս պայմաններում, ցկտելով աշխատեցնել պետական կառավարման համակարգը, հնարավորինս անվտանգ ու պաշտպանված դարձնել մեր սահմանները։ Բնական է, որ քանի դեռ մեր պետական կառավարման համակարգը հնարավորություն չի ստացել կենսագործունեությունը վերականգնելու, հակառակորդի ամեն երևակայում անհանգստություններ է առաջացնելու։ Հանրությանը սնում են նրանով, որ նրանք ամենակարող են, իսկ մեզնից ոչինչ կախված չէ։ Երբեմն հակառակորդը օգտվում է ներքին քաղաքական այս վիճակից։ Առհասարակ մտահոգիչ չեք համարում, որ հիմնականում նախկին գործիչներն են հայտարարում արտահերտ ընտրություններին մասնակցելու մասին։ Սերյան, Օհանյան, Քոչարյան եւ այլն։ Քոչարյանն էլ հայտարարում է մեծ քաղաքականություն վերադառնալու մասին։ Համաձայն չեմ, հիմա արտահերտ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ կուսակցություններ են հիմնում և նախկինում մեռածները վերականգնում բոլորը, որոնց իրենց ընտանիքի անդամներից բացի էլի ինչ-որ լսողներ կան, ընդ որում կապ չունի լսողների թիվը։ Ցանկալին այն է, որ դրանցից շատ քչերի միավորումն է հիմնված գաղափարների վրա։ Մեծ մասը կուսակցություն անունը օգտագործելու է իր ձայներն ու հեղինակությունը վաճառելու նրան, ով ավելի շատ կվճարի։ Ակտիվանալու են նաև նրանք, ովքեր պատրաստ են լինելու ռուսական տարբեր օղակներին հնարավոր ու անհնար բոլոր միջոցներով համոզել, թե իրենք նրանց կծառայեն ու հայրենիքը ժապավենով փաթեթավորած կնվիրաբերեն ավելի լավ, քան մինչև իրենց հայտնվելը որևէ մեկն արել է։ Պարոն Սահակյան, ինչպես է գնահատում կադրային վերջին նշանակումները։ Արդյոք կառավարող ուժը սրանով չի փաստում, որ կադրերի լուրջ խնդիր ունի։ Կառավարող ուժը ոչ միայն հիմա, այլև կառավարումը ստանձնելու առաջին իսկ օրից ապացուցել է, որ կադրային հարցում սխալ սկզբունքներ ու չափորոշիչները որդեգրել։ Անկեղծ ասած, եթե ես մի կոմպետենտ նշանակում եմ մտաբերեմ, երկրորդը չեմ կարող։ Մինչև հիմա ով էլ կոմպետենտ է եղել, չի դիմացել կառավարման այս համակարգի գործելավոչին։ Իմ քայլը խմբակցության մի խումբ պատգամավորներ պատրաստել են օրենսդրական նախաձեռնություն, որով կքրեականացվեն ֆեյքերի ֆաբրիկատները և ֆեյքերի միջոցով բուռն գործունեությունը։ Շատերը մտահոգություններ են հնչեցնում այս նախագծի վերաբերյալ։ Ինչ կարծիք ունեք դուք, արդյոք իշխանությունը դատարանների վրա վերահսկողություն չունենալով այս ճանապարհով կփորձի այսպես կոչված ֆեյքերի դեմն առնել։ Ընդհանրապես այդ խնդիրը ոչ միայն Հայաստանում է արդիական, այլև ամբողջ աշխարհում։ Ըստ իս ֆեյք նորությունների, լայքերի դեմ պայքարողներն իրականում հողմաղասների դեմ կռվող Դոն Կիխոտեր են։ Համացանցը մեծ հնարավորություններ է տալիս գրառումներ անել և լուրեր տարածել առանց բացահայտվելու։ Այդ հարցի լուծումը ոչ թե ՎՀՈՒԿ-ների որսն է, այլ կառավարության նկատմամբ վստահությունը վերականգնելը և տեղեկատվության վստահելի աղբյուրներ ստեղծելը։ Ցավոք, կառավարությունն ու կառավարող ուժը հարցերի լուծման օպերատիվ մակարդակից չեն կարողանում վեր բարձրանալ։ Դա մտահոգիչ է բոլոր առումներով։ Ընտրողները պետք է դրանից հետևություններ անեն։